Վաղարշապատի ընտրությունը վերածեցին վստահության հանրաքվեի ըստ էության, հա, գոնե այդ լոկալ մակարդակում իրենց քաղաքական գործունեության մասին, մարդիկ ասեցին, թե ինչ են մտածում իրենց քաղաքական գործունեության մասին։ Իսկ եթե ուղիղ իրենց դեմքով մտնեն, օրինակ կաթողիկոսը։ Դե ավելի լավ։ Կարող է պարզվի, որ Սևակ Խաչատրյանը ավելի բարձր վարկանիշ ուներ, քան Կտրուշ Ներսիսյանը։ Ձեր կարծիքով ինչի Վաղարշապատում այդ արդյունքներն ունեցանք։ Մարդիկ կային Վաղարշապատի ընտրությունից 1-2 օր առաջ, ասում են, եթե քաղաքացիական պայմանագիրը 2018 թվականին, չէ, քաղաքացիական պայմանագիր չէ, եթե Նիկոլը 2018 թվականին ասած լիներ, որ ես գալիս եմ արշավեմ եկեղեցու դեմ, ինքը մի ձայն չէր ստանա։ Հետո դրա հաջորդ օրը տեղի ունեցան ընտրությունները և տեսանք արդյունքները, որը այս խոսակցության ֆոնին է տեղի ունենում։ Ես չեմ պնդում, որ բոլոր քվեները եղել են բան, Կտրիչ Ներսիսյանի հեռացման առիթով, բայց առնվազն քաղաքացիական պայմանագրին աջակցած բոլոր մարդիկ առնվազն անտարբեր են այդ հարցի նկատմամբ։ Կլինի նա այնտեղ, չի լինի, ուրիշը կլինի, էլ չեմ ասում, որ մեծ մասն էլ աջակցում է։